Իսկ կոնկրետ Էրդողանի եշում ուզում անդրադառնալ, իրականում կա նման խնդիր, որ այսինքն իր կառավարության, իր կառավարման ընթացքին շատ քիչ է մնացել, ամիսների հարցը, ոչ թե տարիների։ Հայաստանին ուզում են դարձնել խաղաքարտ գործիք իրենց ավելի հետագա պլաններին հասնելու, հարստանալու կամ ինչ-որ ձեռքբերումների հետ։ Թուրքիան, Ադրբեջանը, ամեն մեկը այն Հայաստան դարձել է այն սայլը, որ Ղարաբաղի խեսքետին է գայլացուկը ուզում են քաշել։ Չեմ ուզում խոսել իր ներքին ապրումների տանջանքներ, որ ես զգում եմ, որ ինքն ինչ տարապանքների ցավի մեջ է, թող այդ կա արդարություն, թող ինքը պատասխան տա։ Այսինքն ինքը հոգեպես տանջվում է։ Միանշանակ, որովհետև ոնց որ այդ զգացողությունները ինձ գալիս է, այսինքն ինքը ինչ ցույց տալիս է, դա այսինքն շատ խղճուկ է ինձ համար, որտեղ ես տեսնում եմ մարդուներ աշխարհը եւ տեսնում եմ, որ ինքը ոնց է տարապում, ոնց են իրեն տանջում, այսպես ասած։ Կլանի Վախճանը շատ հանկարծակի, շատ անսպասելի, ոնց որ քարը գցեք ջրի մեջ, միանգամից գնալու է։ Այսօր ամեն ինչը քիչ-քիչ քանդվում է, օտարացին, օտարամուտ արժեքներ են գալիս մեր իրականությունը, այդտեղ է մեր պարտությունը։